ծրագրի հիմնական նպատակն է ինչպես նշեցի քաղաքասարակության կազմակերպությունների եւ քաղաքասարակության կազմակերպությունների կոալիցիաների ազդեցության ուժեղացումը ծրագրերի եւ հանրային քաղաքականությունների մշակման գործընթացում իսկ որպես առանձին նպատակներ կարող ենք առանձնացնել քաղաքասարակության կազմակերպությունների եւ այդ կազմակերպությունների կոալիցիաների ուժեղացումը, այսինքն նրանց տալ բավականին հմտություններ, բավականին ինչի՞ չէ նաեւ գումարներ, որպեսզի ապահովի այդ կազմակերպությունների կարողությունը եւ նրանց էլ ավելի ուժեղ ազդեցությունը ոլորտային քաղաքականությունների մշակման վրա։ Մյուս կարևոր նպատակներից է առանձնյակի նպատակներից է համարվում թիրախային ոլորտներում խնդիրների բացահայտումը եւ այդ խնդիրների լուծմանը ուղված էլ ավելի էֆեկտիվ ծրագրերի մշակումը եւ ֆինանսավորումը։ Ուրեմն ներկայումս էներգոարդյունության ոլորտում Հայաստանում բավական թեւ աշխատանքներ տարվում է, բայց կան նաեւ շատ խնդիրներ, որովհետեւ ունենք բավական առաջադեմ օրենսդրություն, միջազգային լավագույն փորձին համապատասխանող եւ դա հատկապես շենքերի շինաքաղաքաշինության ոլորտում կան էներգոարդյունավետության հանդեպ պարտադիր պահանջներ նոր շինարարության եւ կապիտալ վերանորոգման մեջ, դա վերաբերում է եւ հանրային եւ բնակելի շենքերին։ Եվ ունենք նաև հետս հետե օրենսդրություն առաջակնում, որ խոշոր էներգասպառողներն էլ նաև էներգոարդյունության ուշադրություն դարձնեն պարտադիր էներգետիկ աուդիտների իրականացման միջոցով։ Արդյունքում մենք ոնց որ օրենսդրական դաշտում ստեղծված են որոշ պարտադրանքի հիմունքներ, որոնք թույլ կտան, որպեսզի էներգասպառումը հետս հետե ամենադեպս շենքերի ոլորտում եւ հետագայում նաև արդյունաբերության ոլորտում նպաստի։ Բայց այստեղ շատ անելիք ունեն եւ համայնքները, դեական ինքնակառավարման մարմինները եւ շարքային քաղաքացիները, որովհետեւ դեական ինքնակառավարման մարմինները որպես խոշոր էներգասպառող, դա հանրային շենքերն են, մանկապարտեզներ, պոլիկլինիկաներ, դպրոցներն են, ունեն քաղաքային լուսավորություն, հանրային տրանսպորտ, Երևանի պարագայում մետրո, տրոլեյբուս եւ այլն։ Այդ բոլոր ոլորտներում կա շատ մեծ էներգախնայության պոտենցիալ։ Ձեր օրինակ Երևանում մենք վերջերս գնահատեցինք, որ մինչև 16% կարելի է կրճատել էներգասպառումը համայնքային ոլորտում եւ դա էլ բերի ջերմոցային գազերի արտանետումների մոտ 20%-ի։ Իսկ ինչի հաշվին կրճատ։ Էներգախնայության, էներգարդյունավետության եւ վերականգնող էներգետիկայի կիրառման եւ դրանք այսօրվա պարագայում Հայաստանում գործող էներգակիրների գների պարագայում դրանք տնտեսապես շահավետ եւ գրավիչ ներդրումներ են, այսինքն ներդրված գումարները խնայված էներգիայից գոյացած ֆինանսական հոսքերի հաշվին հետ են գնում, այսինքն ներդրումը վերադառնում։ Համայնքն այստեղ շատ անելու բան ունի, որտեղ այսօրացիան մեր համայնքները նախ չունեն դրա փորձը։ Առաջի հերթին տեղական ինքնակառավարման մարմինը պետք է կարողանա ունենա տեղեկություններ էներգասպառման մասին, այսինքն ունենա տեղեկատվական բազա էներգետիկ ռեսուրսների սպառման վերաբերյալ, ունենա դրանց կառավարման միջոց եւ ծրագիր։ Այն քաղաքները, որոնք Հայաստանում բավերացել են եւ միացել են քաղաքապետների դաշնագրի նախաձեռնության, նրանք ունեն կայուն էներգետիկ զարգացման գործողությունների ծրագրեր։ Արդեն Հայաստանում կա 6 համայնք, որ այդպեսի ընդունված ծրագրեր ունեն։ Հաջորդ քայլով արդեն ներգրավում են ներդրումներ եւ կարողանում են այդ կազմած ծրագրերը, որտեղ արդեն կան մանրամասն տեխնիկական տնտեսական հաշվարկներ, թե որտեղ ինչքան ներդրումով կարելի է ինչքան էներգիա խնայել, ինչքան գումար խնայել եւ ինչպես այդ գումարները հետ վերել խնայությունների հաշվին։ Եվ այստեղ իհարկե համայնքներ ունեն օգնության կարիք, որտեղ այնպես ինչպես կառուցված է մեր տեղական ինքնակառավարման մարմնի կադրային ստրուկտուրան, այնտեղ սովորաբար չեն լինում համապատասխան մասնագետներ, որոնք կարող են համայնքը ուղղորդել էներգետիկ կառավարման, կայուն էներգետիկա, էներգարդյունավետության, վերականգնող էներգետիկայի ուղղությամբ։ Բնապահպանական ոլորտներից ուզեմ առանձնացնել կենցաղային թափոնների հիմնահարցը։ Սա մի հարց է, որը ծառացած է ամբողջ աշխարհի առջև, մասնավորապես Հայաստանի Հանրապետության, եւ այս հարցը տարբեր երկրներ լուծում են տարբեր կերպ։ Ոչ թե լուծում են, այլ լուծման ինչ-որ ընթացքներ են։ Ինչեւ լուծումների անցնել ինձ հետաքրքիր է, դուք ուսումնասիրություններ ունեք, ինչ վտանգավորություն է Իրանից այն ներկայացնում ներկայումս։ Կենցաղային թափոնները մինչև այժմ եւ մասնարարպես Հայաստանի Հանրապետություն լուծում է շատ հին սկզբունքով, այսինքն մեքենաներով տեղափոխում են կենցաղային
աղբավայր, որտեղ որ մնալու այն տարալուծվում է, կամ է վառում են, տարալուծվում է, ուրեմն ստորերկա ջրերի մեջ առաջացնելով թունավոր նյութեր, որովհետև իր մեջ ընդգրկում է, ասենք, երկաթի, կապարիցինկ եւ այլ աղերը, թունավոր նյութերը իջնում են գրունտային ջրերի մեջ եւ ամբողջ ուրեմն ջրերը թունավորում են։ Մյուս կողմից առաջանում են գազեր, ինքնահրկիզող, հատկապես մեթան գազը, որը ուրեմն վառում է ամբողջ ուրեմն շրջակայքը, ծխով պատում է, եւ երբ որ մեր սովետաշենը, օրինակ, բանը շատ անհաջող են տված վերին աշնանի, ոչ մի գիտական հիմունքներին չբավարարող անտեղյակ մարդկանց ստեղծագործություն է սովետաշենի աղբավայրը։ Այո, մենք հետազոտություն ենք կատարել և այդ հետազոտությունը բերել են այն համոզման, որ այդ աղբավայրը առասարակ չպետք է այդպել, առասարակ Երևան քաղաքում աղբավայր չպետք է լիներ, մասնավորապես սովետաշենի աղբավայրը դա հանցագործության բան է ստեղծված հայ ժողովրդի համար։ Ինչու, որովհետև չի բավարարում մի շարք մոտավորապես 10-12 բաղադրիչների, որոնց պետք է ապահովեն նրա գոյությունը աղբավայրի, սողանքներ, քամու ազդեցություն, դեֆորմացիաները։ Իսկ լուծումները ինչպես եք պատկերացնում։ Լուծումները ես ուրեմն ունեմ կատարված գյուտ հետազոտություն, և այդ գյուտը հաստատվել է Մոսկվայի կողմի ժամանակին, որպեսի այդ աղբավայրում կուտակված ամբողջ թափոնները վերամշակվեն ջերմային բրիկետների, որոնք, որ Հայաստան Հանրապետությունը այսօրադրությամբ կարող են տալ միլիոնավոր դոլարներով, տասնյակ, հարյուրավոր միլիոն դոլարներով եկամուտ։